Գելի հրոստատողներ, դուք այժմ տեսնում եք, թե ինչպես Սենդ վարչապետ Փաշինյանը եւ Երևանի քաղաքապետ Հայկ Մարությանը միասին մտնում Երևանի քաղաքապետարանի շենք, նշենք, որ լրագրողները նրանցից բավական հեռավորության վրա էին կանգնած, հետեւաբար Փաշինյանին հարց ուղղելը գրեթե անհնարին էր։ Հիշեցնենք, որ այս պրոպեներին պետք է մեկնարկի Երևանի Իմ քայլը ավականու խմբակցության եւ վարչապետ Նիկոլ Փաշինյանի հանդիպումը, ենթադրվում է, որ նրանք քննարկում են ունենալու Երևան քաղաքին վերաբերող օրակարգային հարցերի եւ հարագից այլ հարցերի շուրջ։ Հագելի հեռուստատեսողներ, դուք տեսնում եք, որ այստեղ է մոտենում նաեւ տարածքային կառավարման նախարար Սուրեն Պապիկյանը, նա ըստ երևույթին նույնպես մասնակցելու է հանդիպում քննարկմանը։